Չկարելի այդպես ասել, հաստատ։ Տիկինջան, խնդրում եմ։ Ես գնում եմ Անահիտ Ավանեսյանին հանդիպել։ Ինչ ասում եմ։ Ես խնդրում եմ, տակով չի կարելի անցնել։ Տիկինջան, գնում եմ Անահիտ Ավանեսյանին։ Ես հասկանում եմ, դիմելաձևը այսպես է, ուզեմ չուզեմ։ Անահիտ Ավանեսյանի հետ հանդիպման։ Ժողով ջան, չէ կարող ասնակ վերել։ Ինձ իրավունք չունեք ձեռք տալ, մի հրեք։ Չէ, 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 չէ։ Դուք իրավունք չունեք։ Դուք իրավունք չունեք, մսեք ես։ Դուք ասել ուի պատգամավորի դիմչալու իրավունք։ Ժողով ջան, դուք իրավունք չունեք։ Մի մասը ասեք։ Դուք իրեն իրավունք չունեք։ Մենք իրեն կարևոր բան ենք։ Մենք քնսեք մի ոպե ու։ Պատգամավորի ձեր։ Հաստատ մենք քնսեք մի ոպե ու։ Ո՞վ է ձերքերը պատգամավորի ասում։ Միատ կլսեք մի ոպե։ Դուք բա այստեղ լսում եք բա։ Լսում եմ, ոչ։ Լսեք մի ոպե։ Լսում եմ, իհարկե։ Հիմա ձեր պատճառ խոսակցում եմ առանց։ Դե, մի ավելի դեպքերը բացատրեմ, տեսնեք որ խոսակցություն ազգային ժողովի պատգամավորը անարգել մուտքի երկի իրավունք։ Ինչ են կամ։ Իսկ այն որ դուք դիտարեկացում եք, դիտարեկացեք որ դիտարեկացում եք պատգամավորը, այստեղ իրեն է սպասում։ Հենց հիմա խնդրում եմ սպասել։ Որքան եմ ցտեք սպասեք։ Նայեք, մենք երկու օր պես ձեզ սպասում ենք եւ հուսով ենք որ ինքը մի ուրիշ մուտքից դուրս չգա։ Դե ուրիշ մուտք չկա։ Դե ձեզ վստահել ձեզ վստահելով կամության ազնվության ձեզ սպասում ենք այստեղ։ Բայց խնդրում եմ երկու օր պես ավելի չսպասեք։ Մենք հիմա գտնվում ենք առողջապահության նախարարի ինժեներանում։ Այստեղ ձեզ ենք սպասում, այստեղ ձեզ ենք սպասում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ խանգարում ձեր աշխատանքը։ Տիկին Ավանեսյանը ներսում է։ Ո՞նց է տեսնի։ Շատ Իսկ դուք ով եք։ Դե դու գնա, խնդրում եմ անցեք։ Չէ, դուք իրավունք չունեք։ Անձնական տարածք չի կարող լինել սա նախին։ Ես բարև ձեզ, խնդրում եմ ուղեկցեք նախարարի մոտ մեզ։ Նախարարը հանդիպման է, հիմա հանդիպման։ Ես մի հրեք։ Համեցեք ներս։ Չէ, չէ։ Մենք այստեղ դուք իրավունք չունեք։ Չէ, չէ։ Խնդրում եմ ամենայն այո, իրավունք ունեք։ Այո։ Չէ, չէ, մատով մի խոսեք, մատով մի խոսեք։ Չէ, շատ շնորհակալություն։ Համեցեք, այստեղ խոսենք, ներողություն։ Ներողություն։ Դուք քերիք չի։ Այսքանից հետո բարեկամ, խոսեք ու խոսում եք, մի հատ է, ոստիկանությանը պաշտպանում եք։ Ամոթ ունենալ մարդ ձեր փոխարեն, չեն կարողանա աչքերը թաքել։ Այս տղերքի նկարները ձեզ ամեն երեկո պիտի ձեր երազին գան։ Ես գիտեմ դուք այսքան ինչ-ի ո՞նց եք ապրում։ Ամոթ ձեզ։ Ձեզ ո՞նց տեքստերը տալիս։ Մի հերեք։ Գոնե տան ոստիկանությանը պաշտպանի դրեք։ Սուբաներ մեծ առաջ։ Չեն քերել։ Չեն քերել սուբնի բան։ Ձեր քուսի մեջ մի մտեք։ Ձեր մի տվեք ինձ, ձեր մի տվեք ինձ։ Եվ իրենց հարազատների, այո։ Տեսել եք հավանաբար։ Չէ, չէ, վերջացինք։ Ձեր վերջը դեռ։ Ուստի գողունակությունն է հայտնում։ Դրա համար են ձեզ պաշտոնի նշանը։ Իհարկե։ Էլ ինչի համար են։ Պաշտոնի համար չէ։ Արյունոտ։ Ասում եք գնացել եք, տեսել եք հիմնարկումը ինչպես են գլուխները ջախած, պարկած, հաջորդ օր ազգային ժողով ոստիկանության պինդ նյարդերից եք խոսում։ Այո։ Դրա համար են ձեզ պաշտոնը վստահել։ Իհարկե, այո։ Աշխատած եք քնարշի։
Դավաճան Նիկոլի հետ աշխատել եսքան լավ, հա? Մենք գնում ենք Դավաճան Նիկոլի Հայաստանը ծախող Նիկոլի հետ աշխատել եսքան լավ, հա? Այո։ Ձեր ինչն է լավ պատասխանատվություն եք դստանձնել։ Ինչ կարևոր է պատասխանատվություն։ Ազգային ժողովի նիստերը նաև ճանաչեք։ Դուք Հայաստանի քաղաքացու հետ խոսելու խնդիր ունեք։ Դե կներեք, ձեզպես բան չէ։ Ինչ կապ ունի քո պատգամավորը, կամով աս պատգամավորը։ Դուք դեռ ծում։ Համեցեք։ Դե դրա համար է։ Ես ասում եմ, ասում եմ, ասում եմ։